Շարունակում ենք ծրագիրը, եթերում է RTN News-ն, հարգելի հեռուստադիտողներ, եւ ծրագրի այս հատվածում հարցազրույց։ Մեր տաղավարում են պարոն Արթուր Դարփինյանը, բեմադրիչ ռեժիսոր եւ դերասանուհի, ձեզնից շատ-շատերն են վստահեմ։ Ճանաչում Մարինե Մինասյանը։ Բարև ձեզ, սիրելի հյուրեր, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Իսկ մեր հեռուստադիտողները արդեն վաղուց, բավական ժամանակ է, որ գովազդային հոլովակը մեր եթերում է, պատրաստվում են նոր ներկայացում այս ու հետ բեմադրիչ, ինչպես ասացի, պարոն Արթուր Դարփինյանն է, նաև խաղացող բեմադրիչ, այսպես ասենք, և դերասանուհիներից մեկը Մարինեն։ Հիմա այս ու հետ կոչվում է անգլիացի դրամատուրգի մեր ժամանակակցի ստեղծագործությունը, ինչպես ընտրվեց այս ստեղծագործությունը, ինչու հատկապես։ Ամեն անգամ նախ եւ առաջ բարև ձեզ, շնորհակալություն։ Ողջույն։ Շնորհակալություն հերթական անգամ մեզ հյուրընկալելու համար ձեր ստուդիայում։ Մենք շատ զգացված եւ շնորհակալ ենք, որ դուք լուսաբանում եք այս ձեռնարկ։ Շատ շատ զգացված եւ շնորհակալ ենք։ Դե ամեն անգամ ինչ որ մի բան կա, որ մենք ընտրում ենք կոնկրետ, սա շատ հետաքրքիր աշխատանք է, շատ հետաքրքիր գործ է, ընտանեկան դրամա է, բայց գրված է կատագերկական ժանրի մեջ։ Մարինե, դու ասա, ինչ է քեզ ամենահետաքրքիրը մեր աշխատանքի մեջ։ Մեր աշխատանքի մեջ բավականին խորիմաստ ասելիքով լի ներկայացումա, բեմադրությունն էլ վստահեմ, որ շատ կհավանի հեռուստադիտողը, որովհետև ամենայն դեպս մենք փորձում ենք անել մեր լավագույնը, և Արթուր Դարփինյանի հետ աշխատելը պարզապես չեմ կարող չնշել մեծ պատիվ է, և մեծ երջանկություն յուրաքանչյուր դերասանի համար։ Ես հիմա առիթ ունեմ այդ մասին խոսելու, ու քանի որ եթերում ենք, Արթուրը չի կարող, ես արդեն զգում եմ իր անհարմար իրավիճակին, բայց ես պիտի ասեմ, որ ես շատ շնորհակալ եմ և շատ հպարտ եմ, որ աշխատում եմ ես թիմում, ես ներկայացման մեջ ու և Արթուր Դարփինյանի գլխավորությամբ ամենակարևորը։ Այո, իսկ ես նաև հավելեմ, որ Արթուր Դարփինյանին մեզնից շատ շատերը հիշում են նաև երևանյան ստեղծագործական կյանքի ընթացքում, հետո նաև այստեղ բեմադրությունը եղել տարիներ առաջ, ինքը ասաց, ոնց որ 17 տարի առաջ Ալեքս թատրոնում բեմադրել եք, ինչ էր։ Ցանկություն կոչվող տրամվայ, Թենեսի Ուիլյամսի ստեղծագործը, այո։ Մարինեն շատ հրաշալի լավ ընկեր, շատ բարի, ինքը ոչ միայն հրաշալի ընկեր, ինքը շատ վստահելի գործընկեր, ինքը շատ տաղանդավոր եւ շնորհալի դերասան է, այնպես որ ես ինքս եմ պատիվ համարում եւ Մարինեի հետ եւ մնացած մեր ընկերների հետ աշխատելու համար։ Իդեպ ովքեր են մյուս դերասանները, կարող ենք անդրադառնալ։ Այո, Լիլի Վարդան դերասանուհի, Աննա Նուրիջանյան, Պապ Պողոսյան, որոնք որ լինելու են մեզ հետ միասին բեմում։ Մենք ունենք նաև մի փոքր հատված, որը լինելու է էկրանին, արդեն նկարահանված հատված դերասանների մի քանիսի անունները, երևի թե չնշենք այս պահին, թող մարդկանց համար անակնկալ լինի կան եւ կտեսնեն ովքեր են այնտեղ։ Ասացիք տրագի կոմեդիայի ժանրում, երևի ճիշտ է, որովհետեւ այսօր գոնե այստեղ ամերիկյան հասարակությունը, նաև հայ հասարակությունը, այստեղ առհասարակ աշխարհը այսօր այս զբաղված ժամանակաշրջանում, դարաշրջանում չի ուզում շատ ողբերգական տեսարանների ներկա գտնվել նույնիսկ թատրոնում, այսինքն տրագի կոմեդիան գուցե հենց այդ իմաստով ընտրեցիք։ Չէ, այդ իմաստով չի ընտրված, եւ ասեմ, որ այս գործը ընտրված է 15 տարի առաջ, բայց նոր հիմա նոր կարողանում ենք իրագործել մեր մտադրությունը։ Ես կարծում եմ, որ այդքան նա չէ, որ այն չէ, որ մենք չենք ուզում մեզ ծանրաբեռնենք։ Մենք այսօր մի քիչ շատ զբաղված ենք եւ ժամանակ չունենք լուրջ եւ խորիմաստ հարցերին անդրադառնալու, ցավոք սրտի, բայց մենք գտնում ենք, որ կյանքը, ինչպես կյանքը միշտ մեզ ստիպում է այդ բանը անել, ուզած թե չուզած, այնպես որ այս դեպքում արվեստի միջոցով մենք փորձում ենք մեր հանդիսատեսին առաջարկել հետաքրքիր աշխատանք, որը եւ իր մեջ ունի հումորային դրվագներ։ Այո, հումորային դրվագներ։ Ինքը դրվագ չի, ինքը ավելի շատ իրավիճակային, հա։ Բայց հետաքրքիր եւ խորիմաստ եւ բովանդակալից։ Խոսքերը շատ կարեւոր են մեզ մոտ ներկայացման մեջ, բարերը եւ թեման, կարծեմ յուրաքանչյուր մարդ կգտնի այնտեղ իրեն հոգեհարազատ ինչ որ մի բան, եթե նույնիսկ իրեն չտեսնի, բայց կարծում եմ յուրաքանչյուրը գոնե մի հատված ներկայացման մեջ իրեն կտեսնի, եթե նույնիսկ իրեն չտեսնի, հաստատ գոնե առնչվել է նման իրավիճակի հետ իր ծանոթների կամ մտերիմների
Իդեպ գործը թարգմանված էր հայերեն։ Ոչ։ Թարգմանությունն էլ եք դուք արել։ Ցավոք սրտի։ Ամբողջությամբ արդյունքի արդյունքի աշխատանքն է։ Հայկական աշխատանք է, երկար եք նախապատրաստվել։ Բայց նախ հեռուստատեսողներին, չնայած անընդհատ ձեր հեռուստաէկրաններին կա, բայց մեկ անգամ էլ ես բարձրաձայնեմ, որ ներկայացումը տեղի կունենա մայիսի 5-ին, երեկոյան ժամը 6-ին խնդրվում է ճուշանալ Glendel High School-ում, իսկ իրական անունը John Wayne Art Performing Center, այսպես են նաև ճանաչում, կարծում եմ ժամանակին կլինեք հարգելի հեռուստադիտողներ, որովհետև սա լուրջ խնդիր է արդեն։ Տոմսերը ինչպես կարող են ձեռք բերել։ Տոմսերը արդեն վաճառվում են ticketmiket.mycid.com եւ Elite, չեմ հիշում էլ շարունակությունը, բայց վստահ եմ, որ այստեղ արդեն էկրանների վրա արդեն կլինեն հեռախոսահամարները, կարող են զանգահարել եւ ձեռք բերել։ Եվ կա արդեն վերաբերմունք ինչ որ պոտենցիալ հեռուստադիտողի հանդիսատեսի։ Համարյա թե տոնշի մնացել արդեն։ Օ՜, շտապ եք հարգել հեռուստադիտողներ, դա էր վերաբերմունքը, ինձ հետաքրքիր էր, դες մոտենում են երևի ամեն մեկի հետ հարցնում են, ինչ է, երբ է, ոնց է։ Այո, հարցերը միշտ են ու նույնիսկ փորձում են մինչև ներկայացումը հասկանալ ինչի մասին է։ Կամ մի փոքր պատմես, ոնց ասեմ, չէ, համեցեք եւ տեսեք ինքներդ։ Այնպես որ համեցեք եւ տեսեք ինքներդ հարգելի հեռուստադիտողներ, իսկ պարոն Արթուր Դարփինյանի ստեղծագործությունների մասին շատ եք լսել, կարծում ինքը չի սիրում, որ այդ մասին շատ խոսում ենք, բայց ինքը նկարահանվել է նաեւ բազմաթիվ ֆիլմերում եւ Հայաստանում եւ այստեղ, նաեւ ամերիկյան շուկայում, ասում եմ, ինքը չի սիրում այդ մասին խոսել, բայց ինչու՞ կրկին անդրադարձակ բեմադրությամբ, որովհետեւ վերջին շրջանում ավելի շատ ֆիլմերում էի։ Դե ֆիլմերը նորից շարունակում են, ես շարունակում եմ աշխատել, բայց սա մի ուրիշ մի երևույթ է թատրոնը, սա մի ուրիշ հնարավորություն է հանդիսատեսի հետ անմիջական շփում ունենալ, անմիջական կապի մեջ մտնել։ Ես քաջալերում եմ մեր հանդիսատեսին գալ այս ներկայացմանը, որովհետև դուք բացառիկ հնարավորություն կունենաք, նորից եմ ասում, ձեր ամենասիրված դերասաններին, դերասանուհիներին տեսնել, կենթանի նրանց խաղը տեսնել, շփվել նրանց հետ, սա ես կարծում եմ, որ բացառիկ հնարավորություն է, այնպես որ բաց չթողնեք այս հնարավորությունը։ Իսկ հանդիսատեսի հետ շփվելու ինտերակտիվ կապի հնարավորություն կա, այդպիսի բան կա, թե անպայման ներկայացումից հետո խնդրեմ եւ այո, ներկայացնեմ յուրաքանչյուր, երբ որ դուք ցանկանաք։ Մյուս դերասանուհիները եւ նաեւ Մարինեն ինչպես ընտրվեցին, ճանաչում էիք բոլորին այստեղ, թե որոշեցիք։ Մարինե հետ հանդիպել ենք առաջին անգամ, ես Մարինեին տեսա ֆիլմերից մեկում, հեռուստաֆիլմերից մեկում եւ կապվեցի իր հետ։ Դա մոտ 4 տարի առաջ էր այս ներկայացման համար եւ արդեն մենք 4 տարի է Մարինեն շատ հավատարիմ այս աշխատանքին մնացել է։ Մենք անթադ փորձել ենք այս աշխատանքը տանենք առաջ, խումբը հավաքվել է, հետո կիսվել է, մարդիկ գնացել են, տեղափոխվել են երկրից, տարբեր հարցեր ա եղել, բայց Մարինեն միջևերջ մնացել է սատար կանգնած այս աշխատանքին։ Դա ամենադժվար մասերից մեկն է իհարկե, խումբը հավաքել, դերակատարներին հավաքել իրենց դերերի համար, բայց մենք արդեն ամբողջականացրել ենք այդ աշխատանքը եւ արդեն պատրաստ ենք ներկայացնելու մեր 4 տարի այդքան սպասված գոնե ձեզ համար հաստատ շատ պատասխանատու մեծ պատասխանատու իրականում ավելի շատ 15 տարի է ինքը 15 տարի ասեց արդեն գաղափարը առաջացել է 15 տարի առաջ, բայց Մարինի հետ մենք հանդիպել ենք մոտ 4 տարի առաջ ընդմիջումներով է եղել, դաթարներով, բայց եթե խտացնենք երևի 2 տարի հաստատ փորձում ենք։ Այո, ասացիք ընտանեկան դրամա, բայց որոշակի օրեն նաև տրագիկոմեդիա, այսինքն նաև այս ժանրում մի քիչ սցենարը կբացեք, շատ քիչ։ Այո, իհարկե։ Բացենք։ Այո, իհարկե։ Սա որտեղ է սկսենք բացել։ Սկսենք նրանից, որ սա կոմպոզիտորի մասին է, որ բաժանվել է իր կնոջից, Աուշուտկինը բաժանվել է երեխայի, լքել է եւ թողել երեխայի հետ գնացել եւ նա չի կարողանում այլևս ստեղծագործել։ Եվ որպեսզի կարողանա ստեղծագործել, որպեսզի կարողանա երեխայի հետ երեխային տեսնի, շփվի, հնարավորությունը չի ունեցել արդեն մի քանի տարի։ Իրեն պետք է բարելավել տնային պայմանները եւ ներկայանալ այնպեսին, որ վստահություն ներշնչի, որ կարող է հնարավորություն ունենալ շփվել երեխայի հետ։ Որպեսզի նրան թույլ տան, որպեսզի նա երեխայի հետ շփվի, դրա համար նա վարձում է դերասանուհի,
որը որ պետք է խաղա իր հարսնացուի դերը, որը որ ցույց տա, որ նա հնարավորություն ունի, որ այս մարդը հնարավորություն ունի նորմալ լավ հարաբերություններ ունենալու, բայց իհարկե այնտեղ կատարվում են հետաքրքիր իրադարձություններ, անսպասելի վիճակներ, անսպասելի, այո, շատ հետաքրքիր է, մանավանդ այն առումով, որ բոլորս էլ գիտենք, գոնե հայկական ընտանիքներում, որ շատ կարևոր է, որպեսզի ընտանիքը ամուր լինի, այդ դեպքում մարդ անկախ նրանից ինքը ստեղծագործող է, դերասան է, թե բժիշկ է, թե ուսուցիչ է, թե հասարակ բանվոր, որ ամենուր գնում է աշխատանքի, լավ է, երբ որ տանը խաղաղություն է, երբ որ տանը հարմարավետություն է, այսինքն կարծում եմ, գոնե այս առումով պիտի թեման հետաքրքրի մեր հեռուստադիտողներին, ովքեր կրկնում եմ, պոտենցիալ հանդիսատեսն են այդ ներկայացման, որը տեղի ունենալու ամսի 5-ին, մայիսի 3-ին, ժամը 6-ին, Գլենդել High School-ում, մեկ անգամ եւս ձեր հրավերը խնդրում եմ, ձեր կոչը մեր հեռուստադիտողներին։ Դժվարանում եմ կոչ ասել կամ հրավեր, կարծում եմ, ուղղակի պարզապես լավ առի, թե եւս մեկ անգամ ներկա լինել արվեստի գործի, այս դեպքում բավականին ստացված եւ հաջող։ Ես սովորաբար չեմ սիրում խոսել այն գործերի մասին ու գովերքել, որտեղ որ ես եմ զբաղված, որովհետեւ դա շատ սուբյեկտիվ է, բայց ես վստահեցնում եմ, որ իրոք ականատեսեք լինելու բավականին լուրջ աշխատանքի, վստահ եմ, որ վաղուց արդեն նման գործ չեք տեսել, որովհետև սա թատրոնի բոլոր կլասիկ օրենքներով վարված աշխատանք է լինելու։ Վերադառնալու ենք թատրոն։ Այո։ Այո, հետաքրքիր։ Երկու գործողությամբ, մի փոքր ընդմիջում մեջտեղում եւ բոլոր ճիշտ պրոցեսներով անցած։ Այո, թատրոնի մշակույթը շատ են սիրում ասել մարդիկ, եւ հանդիսատեսը եւ գործիչները թատերական, որ թատրոնի մշակույթը ուրիշ է, այն վերացել է, այն վերանում է, բայց ցանկության դեպքում այն կարելի է վերադարձնել եւ ամսի 5-ին այդ տեսնելը։ Չեք ուզում ոչինչ ասել։ Ես նորից եւս մեկ անգամ կուզենամ մեր հեռուստատեսող բարեկամների ուշադրությունը հրավիրել նրան, որ մեր դերասանները Մարինեն եւ մեր մյուս ընկերները հրաշալի դերասանական աշխատանք են արել, եւ իսկապես դուք ունեք բացառիկ հնարավորություն վայելելու կենթանի դերասանական հրաշալի աշխատանք, համեցեք։ Այո, ուրեմն ամսի 5-ին, 3-ին, ժամը 6-ին չենք ուշանում, սա պարտադիր պայման է, հարգելի հեռուստադիտողներ, ուշանալու դեպքում մարդիկ լարվում են, դերասանները նույնպես, որպեսզի նրանք չլարվեն, ժամը 6-ին եղեք Glendale High School-ում կամ ինչպես ասում են John Wayne Art Performing Center-ում, այսպես է անվանում այդ դահլիճը։ Այո։ Սպասում ենք ձեզ, հուսահանդիպելու ենք։ Շնորհակալություն։ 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 Իսկ մեր ծրագրում այժմ կովազդային դաթար է։